Սեանս 369D։ Ցանկացած հիվանդություն օրգանիզմում դրսևորվում է որպես դիսոնանսներ, որոնք առաջանում են հիվանդ օրգանի անհավասարակշռությունից, որը կորցնում է ուղեղի նկատմամբ վերահսկողությունը։ Իսկ ուղեղը և այն ամենը, ինչ այն կառավարում է, դա վիբրացվող համակարգ է։ Երաժշտությունը նույնպես վիբրացիա է։ Երաժշտությունը, հատկապես դասական, կարգավորում է կենսաբանական համակարգը։ Ուղեղը որոշակի վիճակի է տրամադրում, ազդում է տրամադրության և ներքին օրգանների ու համակարգերի վրա։ Բարձր հաճախականության դասական երաժշտություն լսելիս ակտիվանում են ուղեղի բազմաթիվ հատվածներ, ամրապնդելով ուղեղի տարբեր բաժինների միջև կապերը։ Սեանսի երաժշտությունը, անցնելով Սվետլ գեներատորի միջով, ուժեղացնում է ամբողջ սեանսի ազդեցությունը ուղեղի վրա, թույլ տալով ընտրել անհրաժեշտ ռեզոնանսային բաղադրիչները մարմնի որոշակի խանգարված մասերի համար։